Evet, hakikaten iş anlatım dediğin. Spasak mi fokat dağlatan yetere. Mi ki ժամանակ ագրական խնդիր ունեն, կես որ իմ դատավարությունն ա, պետք ա դատան ներկանամ, ժամը 12-ը սկսես, դրա համար փորձեցին փոքր շուտ սկսենք. Ուրեմն Ժողովուրդ ջան, լսելով գլխավոր կապիտուլյանտի պետական գլխավոր դավաճանի Փաշոգլու Չագիճոգլու հետ ելույթները ազգային ժողովում, ես որոշեցի ես եթերը մտնեմ ու ժողովրդին ներկայացնեմ շատ հետաքրքիր հանգամանքներ։ Այդ որ տես դոշը ծեծելով ասում է ես եմ այդ հրամանը տվել, որ Սյունիքից իջնեն, ուրեմն ժողովրդը սենց անարձագանք ա թողում ես ամեն ինչ, ուրեմն այդ հրամանը չի վերաբերում Սյունիքից իջնելու, դիրքերից իջնելու, ասում իջացրեցին դիրքերից, որ պատերազմ չլինի։ Ուրեմն ձեզ ասեմ ժողովուրդ ջան, դա կատարվել է ծածուկ, այո, Սյունիքի հանձնման օպերացիան ա դա, եւ ինքը էսօր մաներից պրիզնատ գալիս է առաջ, որ ինքն ա տվել հրամանը, եւ այդ հրամանը ձեզ ասեմ սկսել է ապրիլ ամսից։ Հիշում եք ապրիլ ամսվան զարգացումները, երբ որ մենք մեծ սոդաբաժանումով գտնվում ենք Արաբուսում տեղում, եւ դրանից հետո ուրեմն զարգացումները տեղ ունեցավ Փելասարի հետ կապված, ես դրա մասին խոսել եմ։ Ուրեմն ես այսօր կոնկրետ Փելասարի հետ կապված տվյալներ եմ հաղորդելու մեր ժողովրդին, թե Փելասարի հանձնումը ինչ համակարգված ա եղել։ Այսօր խոսում է բանը, տեսնում եք, Բաղդասար, Սանասար, Սալերից է խոսում, սենց հեգնանքով, այդ կապիտուլյանտ, այդ վիժվածքը։ Ուրեմն ասեմ, նայեք ժողովուրդ ջան, տվյալները ես ձեզ հիմա թարմացված կասեմ, մնացածով թող զբաղվեն քննչական մարմինները, էլի չեն զբաղվելու 2800 պետական դավաճանության հետ կապված գործը հարուցած ոչ մեկ չի խոսում։ Հա, այսօր մի 2800 տեն են հարուցելու, էլի ոչ մի բան չբացահայտվի, էլի կարող են կանգնենք նույն ջերբաժանի առաջ։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս ամբողջ վերլուծությունները ո՞ սկսել է, այս ամբողջը ո՞ սենց քանդում եմ, հանում եմ, խոսում ենք, հանդիպումներ ենք ունենում մարդկանց հետ, ես երկու օրը հետաքրքիր ասոլիս կլինի, շատ հետաքրքիր, ես եմ դա նախաձեռնել, շատ հետաքրքիր փաստերով, շատ հետաքրքիր մարդիկ տեղեկություններ կտան, կլսեք ու կզարմանաք։ Այսօր ներկայացվում է ապրիլ ամսվա թեման, ուրեմն իրականում ըստ էության դա եղել է փետրվար ամսից, ասես տակից եկել, ապրիլին արդեն սկսել է արտահայտվել։ Հիմա ժողովուրդ ջան, ներկայացնեմ ձեզ ինչա տեղ ունեցել Փելասար 2-ում, բավական ընդհանրապես Փելասար մեր լեզվով ասենք, նայեք ինչա տեղ ունեցել։ Այնտեղ պահող դիրքեր են եղել եւ այդ մարդկանց մասին ես խոսել եմ, թվով 6 մարդիկ, ովքեր մարտի էին բռնվել ապրիլի 22-ին։ Ապրիլի 22-ին մարդ էին բռնվել թշնամու հետ ու թեժ մարդը ընթացել, ես ձեզ ասեմ, մենք այդ ժամանակ նստած էինք Արավուսում, մենք այդ ինֆորմացիան ունենք, ձայները լսում ենք, զեկուցում ենք, որ մարդը ընթանում, ասում են չէ, ռուսներն ասում են մեր կողմ կրակոցա, բայց մեր երկու-երեք ժամ մարդ են ընթանում, եւ դեռ հաջորդ օրը ռազմական ոստիկանությունը, ինչպես մեզ եկավ Արավուսից զինաթափելու, նույն ձևով Փելասարում է տեղ ունեցել։ Ես հիմա տես տալցեմ կոնկրետ անուններ, ինչա տեղ ունեցել այնտեղ, որովհետև շատ կարևոր է, որովհետև հենց հիմա մեղրի ուղղությամբ զարգացումներ են ընթանում նույն սցենարով, եթե մենք անուններ չտանք, հիմա չկանխենք, հենց հիմա մեղրի ուղղությամբ էլի նույն սցենարով գործընթաց է ընթանում, հեսա մեղրի ուղղությունն եք ասեմ, որտեղ ոնց են ճանապարհը բացում, զորքը տագնապած է ժողովուրդ, զորքը զանգում են, հանդիպում են, ասում են ինչ պետք է լինի, կամանձի ասել եմ համբերը, քեսա կասեմ ինչ ա լինելու, ես հիմա մեր ժողովրդին ներկայացնեմ, հեսա կմտածենք ոնց ենք անելու, որովհետև 2-3 ուղղությամբ հիմա հրատապ տալիս է մինչև ամսի 9-ը, հիմա ներկայացնեմ Փելասարի հետ կապված խնդիր, ուրեմն 99-1 զորամասում կա Բուդանով անունով մի հատ, հիմա փոխգնդապ է արդեն, ազգությամբ հույն, ուրեմն այս կլենտը հանդիսանում է մի խոսքով այդ պաշտպանական շրջանի պահպանությունն իրականացնող գումարտակի հրամանատարը։ Այս դեպքերի զարգացման ընթացքում սա եկել է անընդհատ քարոշչական աշխատանքներ է տալը, պետք է իշնել, մյուսը։ Ոշում չէ պայլու բան չկա, թուրքը եկել է, չեն կարա պահեն, մյուսը։ Եվ օրերիս մի օր, դա ապրիլի 21-ին, ուրեմն
Պաշտպանական բնագծի այդ մարտական հենակետը հայտնաբերել է Թշնամու առաջխաղացում։ Թվով 6 հոգի, որոնցից 2-ը իրականացրել են զինամթերք փամփուշտակալների լիսկավորումը, 4-ը մարտ են վարել։ Անուն ազգանունները վեսա կներկայացնեմ բոլորիդ։ Ուրեմն շատ դաժան մարտ ընթացել, թեժ մարտ ընթացել։ Եվ ինչա տեղի ունենում։ Թշնամում իր տեղը ցույց են տալի։ Եվ մյուս օրը Բուդանովը, այդ հերոս, ազգային այդ հերոսը, թվով 5 պայմանագրային զինծառայողների հետ 18-ից 20 տարեկան, մոտիկա իմիջալույց այդ դիրքը պահում են պայմանագրային զինծառայողներ, հա, մոտիկանում այդ դիրքին, իսկ այդ ժամանակ, երբ որ մարտ ընթանալու ժամանակ եղել, հենակետի հրամանատարը հրամանատվել ամբողջ շրջանաձև պաշտպանության անցնել և ոչ մի տեխնիկա, ոչ մի բան չթողել դիրքին մոտենալ։ Այդ ժամանակ Վիլիսա մոտենում և այս Բուդանովը մեջտա լինում։ Ուրեմն խնդիրը կատարող տղեկից մեկը կանգնացնում է մեքենան, չի կանգնում, քշում են վրան, կրակում է մեքենայի այդ ակերի ուղղությամբ ու կանգնեն, կանգնում են, իշտում են Բուդանովը։ Չի ենթարկվում, այսինքն մարտական հրտապահություն կատարող զինվորի, զինծառայողի օրինական պահանջների։ Մի խոսքով հայրենիքները հնչեցնում, ուտեղ դառնում է մի պատմություն։ Հա, հիմա այսի շատ կարևոր բան է, էլի։ Ուրեմն այս զինծառայողը նորից բացան մեր մարտական խնդիրն է կատարում, մարտ ընթանում է, դրանից հետո ինչ են անում։ Գալիս են Բերմեն պայմանագրային զինծառայողներ, եւ այս պայմանային զինծառայողներ ասում են, դե գիտեք ինչ, որ դուք ստեր կրակում եք, ընդ է պոստեր կան, դեք նույնը, ոնց որ բերեցին Արաբուսում արեց, նույն մեխանիզմը, նույն սիստեմը, առաջին բանակային կորպուսի ձեռագիրը, Գենշտաբի այդ էքի հովանավորչությամբ։ Բերում են այս տղեկին, այս 6 հոգուն, մեկն էլ միջալյոց այս 6 հոգուց աղջիկը, ի՞նչ ասում են, գունդ, զինաթափում են, մի երկու հատ ձեր են քցում, խփում են, որ ես ինչ է կարեմ, մյուսը, հիմա գործեր են հարուցել, որ լռեն այս մարդիկ, ու ամենահետաքրքիրը գիտեք ո՞րն է։ Քրեական գործ են հարուցել, ուրեմն կոնկրետ Գագիկ Մանգասարյանի վրա, այնտեղ են, ով մարդական խնդիրը կատարել, որ փամփուշների վատնում ես իրականացնում։ Պատկերացնում եք, Թշնամու հետ մարդն ընթանում, փամփուշների վատնում է իրականացել, քրեական գործ են հարուցել, ես եթե այսօր չեք, վաղը հաստատ մամուլի ասպիսը լինելու է, կլսեք մանրամասն ինչ է տեղի ունեցել հատվածում։ Քրեական գործ են հարուցել, մերկուատ խփել են տղեկին, զինաթափել են, ոչմ սենս պրեսինգներ է այդում, ու ես մեր գյոզալ Բուդանովը, հիմա ենվախ մայոր է, հիմա որ ստացել արդեն մի խոսքով փող գնդապետ, այս հերոսը ռազմական ոստիկանության պետն է, իմիջալյոց ասեմ ով է, ռազմական ոստիկանության վարչության պետ Բեղլուի հալալ աղբենը, ով դաժե մեր ժամանակ, որ եկան մեզ զինաթափելու, լինում կենթանիներ, հիմա շուտ-շուտ առաջի բանակային կորպուսը, քանի որ հիմա քնչական մարմինները քրքրում են, բերել են հիմա կոտայքի մազ են նշանակել այդ կլենտին, որ յանին դեիս մաքրի, մորանը մաքրվել չկա, ով մեր հայրենիքի հողից մի սանցիմ տվել է Թուրքին, սաղ պատասխան են տալու կյանքով, կյանքով, չենք սատկացնելու, ապրելու են, ապրելու են սատկելով, այդի կտենան։ Մի խոսքով ժողովուրդ ջան, բերում են ես 6 հոգուն, մեկն էլ աղջիկ, ստուգում են խմածությունները, բոլորինը տալիս է, որ ոչ մեկը ալկոհոլային խմիչք չունեն, չեն օգտագործել։ Ամենահետաքրքիր կայֆը ասեմ, ուրեմն հենակետի հրամանատարի, երբ որ ստուգում են, տտտտները գրում, ասում է, այսվա խմածության բացեր աստիճանը, ասում է, մի րոպե, մտնում է ինտերնետ նայում, ասում է, տտտները խփում, երբ որ էլեմենտը նստում աստուգող սարքի, ասում են, Արախ պեջան կպի գործերի, հիմա ես բոլորի վրա գործ են հարուցել, փամփուշներ են վատնել, հասկանում եք, երկուսու կես ժամից ավել մարդ են վարել Թշնամու հետ, հիմա ամենահետաքրքիրը ասեմ, այս նույն խումբը, այս նույն խումբը, ուրեմն ձեզ ասեմ, ապրիլի, այո, հենց ապրիլի 21-ին, ինչ արեմ, երեք հոգի, Գերեվարումա իրականացրել Թշնամուց, ազգությամբ մեկ եղել է Տաջիկստանից, մեկը վրացի եղել ազգությամբ, մեկը ադրբեջանցի։
մտնեն հետախուզություն մեն տարած տղի կդա բացահայտել են կապնվել են սահմանապահ զորքերի հետ ասել են մենք գիշերային տեսա դիտարկման սարքեր չունենք բայց շարժ ենք նկատում մի հատ նայեք ասեք նայել են ասել են երկու հոգի են դա եղել է մեր տարածքում մեր պետական սահմանի տարածքում տղեկը իջել են վերցրել են սրանց այս երեք հոգում վերել են մեր հատված հետաքրքրվել են ով են ինչ են բան մեր գյուզալ ածն որպես կանոն ասել է հետ պետք թողեք որովհետև դա իրանց տարածքն է խոսում դե ասել են դե ռուսն էլ գիտեք կարող է ջղայնանա կլենտերին հետ ենք տալի եւ կլենտերին հետ են տվել հիմա քիչ ա որ այստեղ եք մտել են դրանց հետախուզությունը մեկը Յաշմայից է եղել այս ադրբեջանցին Յաշմայից է եղել եղել ա իրաց ազգային անվտանգության ծառայության շորերով են երկուսը եղել են հատուկ նշանակության մարտական ստորաբաժանման շորերով տղեկը եկալել են այս երեքին մեկ էլ մեր ԱԱԾ-ն դե մեր ռուս դաշնակից ախպերները հետ եկել են ասել են էդ իրանց տարածքն իրավունք չունենք դրանց վերցնելու հետ են տվել դե պատկերացնեք իմ ես 6 հոգու հոգեբանական վիճակը մեկն էլ աղջիկ Եթե քիչ է գոնե սմարտքանս պետական պարգևատումն էլ տան, ասեն ցավը տանեմ ապրես։ Հիմա գործ են հարուցել, որ փապուշների վատումա տեղ ունեցա։ Հիմա հացը նայա, հիմա դա պետք է հասկանան քնության պատժեն, ընդե զոհ կա, վիրավոր կա, հիմա այդ մեղադրանքները դնեն վրեքներ, քանի որ թուրքերը իր ախպերներն են, իր ախպերներին կարող է վիրավորած լինեն, խփած լինեն։ Ուրեմն ամենակարևոր բանը ասեմ։ Ուրեմն Զատիկի օրը, Զատիկի օրը, էլի ես մի մարտական հենակետի ուղությամբ էլի ոտնձգություն ա եղել, կրակել են, կապել են մեր տղեկը, որտեղ քնում են այդ բուդկի վրա։ Էլի ես նույն կլենտես Բուդանովը, եկել ասել ես դուք կրակի բանի վրա, որ յանի թուրքերն են գա, մարտ էլի ընթացել, էլի եկել են փամփուշները հաշվել են, ինչքան են կրակել, ոնց են կրակել։ Էլի նույն պատմությունը, էլի, այս սեքս ջազ բոքսը շարունակվում է, էլի, բայց դա ի վնաս իրանց ալնելու։ Ժողովուրդ ջան, ես հիմա ձեզ ընդհանական տվյալներ եմ տալի, եթե այսօր չէ, վաղ անպայման մամուլի ասուլիս ալնելու, ու դուք կլսեք ավելի հետաքրքիր մանրամասներ։ Ու այսօր ազգային ժողովի ամբիոնից ես եմ հրամանը տվել, ես եմ պատասխանատուն, դուք պատկերա, էդի ժողովրդի մեղավորությունն է։ Որ ես կապիտուլյանտ ես վիշվածք, ես թուրքը, ես թուրքի դեսպանը Հայաստանում, սենց կարում այս սենց խոսա։ Հիշում եք ես ինչ եմ ասել, ես ընդիմություն չեմ տենում ազգային ժողովում, ընդե մի հատ աննա մկրճան կա։ Արա, ձեր հետ սենց խոսում ա, լավ եմ արա, ես եմ արա, ձպտումները խիչ է ելնում։ Հել, դրեք մանդատները անցեք երկիրը պաշտպանելուն, դուք դե ոչ մի բան չեք անում։ Խնդրում աղաչում եք, որ հանձնաժողովներ նիստեր հանդիպում, ասում հաց տվեք ասեմ, հաց եք տալի խի ասում լավ եմ արել, ես եմ տվել, սրանից հետո ի՞նչ եք անում, ուզում եք ամրագրեք ով պատա, որ Դավաճանը սաղ աշխարհը գիտի, ձեր հաջող քայլը ո՞րն է, նստել եք դե դուք Դավաճան եք ասում այո Դավաճան եմ, դուք եք տվել այո ես եմ տվել, Վաղաշակ Հարությունյանն ասել չէ ես եմ ասել, լավ եմ արել, հետո տենում եք ոնց ա ձեզ փչացնում, ձեզ քիչ ա անում, լավ էլ արժանեք մեկը մյուսին, ոտ է կցե հետը, ձեզ լավ էլ փչացնում ա, ճիշտ ա անում, դուք ոչ ազգի մասին եք մտածում, ոչ հայրենիքի, ոչ ժողովրդի, սաղիտ նույնն եմ ասում, մի հատ աննա մկրճան կատեմ, մնացած հետ ոնց ուզում եք մտածեք, ո՞ր տիրոջն է ծառայում, ո՞ր հորն է ծառայում, դուք կպեք ձեր գործերին, ազգայնական այսօր ասում եմ ձեզի երկու օրվա ընթացքում, ես ձեզի հիմա ասեմ, որ հատվածն է տրվելու, ներքին հանդի, նայեք ուշադիր, հիմա ասում եմ, հիմա ներքին հանդի 15 պոստի ուղությամբ արդեն ռուսները գծագրել են, զորքերը հանում են, ներքին հանդի հետ մեծ սառնել են տալի, հեսա երկու օրվա ընթացքում տալու են, տես բաների մասին մտածեք, մեզ չեն թողում այդանք սահմաններ, օրինական գրել ենք, ասում ենք մի գնացեք, ելեք զորով գնացեք, ինձ շատ բան չեն թողում, ո՞նց եմ անում, Հել է գլուխտ էտ պնդեք գնացեք, կրիվ սարկեք, ինչ ուզում եք արեք, քաքը չեք ընգետ ձերներդ, բա մի բան արեք, բա մենք ինչ անենք, տնից ընդնում ենք 55 հատ բանը, ուղեցվող պոչեր կա, հետ էլ չենք վախում, էլի հետո մեր ինչ պետք է անում ենք, բա դուք ազգային ժողովի պատգամավորներ, հել եք հենց հիմա գնացեք, նայեք ամեն ինչը, հրապարակեք, տեղից լայֆ էլ մտեք, ժողովրդին մի հատ արթնացրեք, նստել եք ազգային ժողովում ինչ եք անում
Ձեր ուշքը մի կենա, որ Նիկոլին ասես Դավաճան, ասես մա հա Դավաճան եմ, հացեր կա, այն վիշված կացեն Թորոսյանը, ասես հա թեիստ եմ, բավջե ասու տեղը չգիտեմ, հացեր կա, ինչ ասեցիք որ, ինչ ասեցիք, գիժեք աղբեր արա, լավ չեք, ես ինչ քաղաքական կուրս եք բռնել, ընկել եք Նիկոլի մաքրման աշխատանքներով, ինչ կա, ոնց որ Ալիևն է լցում Նիկոլի վրա, Էրդողանն է լցում Նիկոլի վրա, այսօր Նիկոլը ձեր հետ է վերաբերվում, դրեք այդ մանդատները, ամութա, խառնը կսաղիր է, դրեք այդ մանդատները, սկսեք լուրջ գործերով զբաղվել, ոտ-ոտ գալիս են, հիմա մեղրի ուղղությամբ, հենց հիմա մեղրի ուղղությամբ ձեզի ասեմ, Նյուվադի Շվանի ձորով գալիս են Ծիրանա ձորով ճամփա են բացում, երկու օր արդեն ընդենս է քանդելը, ոչ մեկ չի խոսում դրա մասին, ռուսական 5-րդ պատնազաստավի ուղությամբ են աշխատանքներ ետումը, սա քանդում են ընդե, զորքերը էլի հետ են քաշում, մի հատ հաց տվեք էլի պաշտպանության նախարարին, այդ մեղրու այդ պաշտպանական բնագծից խի՞ քանե խոշոր տրամաչափի գնդացիրները. Հիշում եք, ես դրա մասին խոսում եմ, ինչը Տաուշումը կատարվում, որևէ պոստում չկա մի հատ գնդացիր, սպաների մասին էլ չեմ խոսում, սա գնդացիրները հանված է, զինվորը կանգնած է սովորական ավտոմատով ու գրանատով, եթե գրանատն էլ թողեն էլի, դա դրա մասին խոսացեք, ընկել եք ազգային ժողովում իրար եք գովում, ընդ հողերը տալիս են, ժողովրդին եք շեղում, Նիկոլին եք մաքրում, գործով զբաղվեք, գնացեք մեղրի պահեք հիմա, արեք մտեք Սյունիք, ես ձեր հետ կգամ, ես հիմա չեմ կարող մենակետամ, ես մենակետում եմ, ճամփին բռնում են, էլ հիմա կինո են սարքում, ես չեմ վախենում, ես էլի անում եմ, էլեք ոտի գցեք այդ ձեր մանդատները, գցեք մի գնացեք նիստերի, գնացեք հիմա Սյունիքը տեսեք ինչ են կանում, որն են կարում պահենք, որն են ուզում տան, պետքա ռուսի հետ էլ մտեք հակադրության մեջ, նստել եք էլ լգստում եք, ժողովուրդ են գելա ձեզանով հույսը դրելա ձեր վրա, ընդ նաև ինչ ա կատարվում. Ես ենց ոս կլնի, այս է ժողովուրդ ճան, ես որ իրիկունը ավելի ուժեղ եթեր կունենամ, ես հիմա դատ եմ հետում, ժամը 12:20 դատը սա, աղանի նստավայրում, են իրան հայոյելու է, կորպուս երամանատաների շոշանելու, կապված դատը սա, դե գիտեք, շապատը մի քանի օր դատ եմ, շապատը մի քանի օր քնչականներն ու, այս է, հելեք ոտի, ես չեմ ասում ծույց արեք, հելեք գնացեք կանեք, ասեք ես ազգային ժողովի պատգամավորը մեզտը չի իլնելու սա, զոտը թոտենա, զոտքը ինչ անի, ժամկետային զինծառայողներ, պայմանագրային զինծառայողներ, հրամանը տալիս են գնացեք ընդեր, ընդուս գնացեք ընդեր, գնացեք պարծեշ կարեք, կանեք ողները ասեք սա անօրինական է, տեղից լայք մտեք, ծումից տվեք, կռիվ սարքեք, բա ոչ չեն ասում գլխավոր շտաբի պետ, այդ եկի մասին ոչ չեն խոսում, ես գժվում եմ, եթե գլխավոր շտաբի պետ էս, այս էլ մեր պետության իրական վիճակն է, գլխավոր շտաբի պետ բերեք դրեք Խաչատուրով Գրիշին, ոնց որ երրորդ բանակային կորպուսն էր պամում, սաղ Տաուշը, թուրքը այս էս չէ լպտում, այս էս, բերեք Խաչատուրով Գրիշի ոտերը լզեք, ներողություն խնդրեք, որ մարդում նեղացրել եք, խնդրեք աղաչեք, թոգա դառնա գլխավոր շտաբի պետ, ու տեսեք ինչ անելու, հանեք էսեքին, Գրիշին գնացեք տնից աղաչեք, խնդրեք բերեք, ոնց որ Վազգենի ժամանակին գնաց խնդրես Կարեն Դեմիրճանի խնդրես միացան, այդ ձևի Գրիշին բերեք դրեք գլխավոր շտաբի պետ, տեսեք բանակը ինչ ա դառնում, ես ինչ եք անում, արա ես իրավիճակում ինչ եք անում, սկսել եք բանակը կրճատել, պայմանագրերին նեղացնում եք, են եք անում, ես ինչ եք անում, արա ես ասում ժողովուրդ ջան, Խաչատուրով Գրիշին ես անձամբ եմ ճանաչում, իրար հետ բացակում զինվորական ուսումնական հաստատություն ենք սովորել, դրանից բացի ես իրեն երրորդ բանակային կորպուսի գործունեությունից գիտեմ, ոնց էր պահում Տաուշը երրորդ բանակային կորպուսի սահման, մի հատ թուրք լպտար, մի հատ կրակոցաներ մեկին տաս մխում էին, մի հատ չեն լպտում այդպես, այսպես տղա պետք է լինի, այսպես տղա պետք է լինի գլխավոր շտաբի պետը, քո ձեռով էր արա Խաչատուրով Գրիշին մարտական խաշտալի հաղթանակ դիրք հետ կապված, ծավալվեմ մանրամասները, քո ձեռով ես պարգևատրել այդ տղուն, խիղ քանում այդ տղուն, հանել եք, քաքիք կերևոր հանել եք, հիմա ձեր քաքը լզեք թազա, ձեր կերած քաքը լզեք,
Եվ այդ տղուն նշանակի գլխավոր շտաբի պետք է տեսեք բանակը ուրա դառնում։ Այն որ Պուտակեն ասում է բանը, մենք ոչ մի հողը նվաճելու քաղաքականություն մեզ պետք չի, մենք պետք է անցնենք պաշտպան։ Յանի միջև հիմա մտել էին Կիպրոս ենք ասել, հիմա էլ չեք ուզում հողեր գրավել։ Այ ոչխար, այ պուտան կա, այ պետական դավաճան, մենք պետք է պաշտպանության նախարարությունը անենք, մենք պետք է ստեղծենք ռազմական նախարարություն։ Մենք ոչ մի տեղ, ոչ մի բան չեն գրավել, մենք մեր եղածն ենք ազատագրել պահել։ Մերը, որը մենն են, որ հիմա ասած խելոք տալիս ես։ Մենք հողեր նվաճելու քաղաքականություն չենք վարում։ Ինչ հողեր նվաճել, արա, սա մենն է։ Մենք մերը պահել ենք, չենք նվաճել։ Այդ բան Ալևին ես ուզում դուր գաս, հա։ Նս բան ես անում, որ դե վերցրել եք հիմա ձերը տալիս ենք ձեզին, նրանք ով են, որ բան ունենան, այ պուտան կա։ Այ կլեն, նրանք ով են, որ բան ունենան։ Մենք մերն ենք վեկալ ժամանակին։ Եվ պահել ենք, մեզնից ինչ որ տարած են եղել, կարացել ենք 90-ականների առաջի կեսին մեր հոպատների, մեր հերոսների, մեր ազգայնական են, մեր սրբությունների, կյանքի գնով, իրանց ուժի գնով, այն էլ այդքան պրեսներ, այդքան բաների գնով կարացել ենք, վեկալ ենք, փառք ու պատիվ Եռաբլուրին, փառք ու պատիվ մեր հերոսներին, կարացել ենք, մերը վեկալ ենք, պահենք։ Դու հիմա եկա բոզի տղու պես սախտվեցիր։ Հիմա էլ ասում ես, մենք նվաճողական քաղաքականություն չենք վարում։ Քաղաքակիրթ ենք մենք, քրիստոնյա ենք մենք, այլ ոչխար։ Դու որ հայերի հետ կապ չունես, մենք գիտենք դա, բայց մենք մերն ենք հետ բերել ու պահել։ Մենք ոչ մի բան չենք օկուպացել, սա մերն է։ Այդ որ տես տալիս ես Գյուրգյուր, հեսա Գյուրգյուր ես բենիտ մեջ դնելով առաջ ենք գալու։ Համբերի, համբերի երկա ժամանակ չի դի։ Լավ չէ կարա դուք։ Դրա համար եմ ասում, ազգային ժողովի այդ ընդդիմադիր հողջոջող թևերը պետք է դնեն մանդատները, բաբշե չմտնեն ազգային ժողով, կգտնեն սահմաններին։ Այո, պետք է թան զինվորի կողքը կանգնեն եւ ընդդեից ասեն, մենք ազգային ժողովի առաջնային մանդատով օշտված մարդիկ ենք, անձեռն մխելի մարդիկ ենք, էսի չի լինելու։ Զինվորն էլ տենա, որ պետությունը հայրենիք ինաս կողքը կանգնած է։ Զինվորը տենում է մի հատ թռած հրամանատար, ոնց ես Բուդանովն, այս հատ տես ոնց է դատվելու։ Ես գիտեք, մարդուն դատելու այդ համամիտ չեմ, բայց սրանպես պուտան կեքը, այս հատ տես ոնց են իրեք ձեռով գրելու ինաս տերերի վրա։ Այս ես կլենտները, որ եկի ամիսներով աշխատել են, զորքերին թուլացրել են, հետ են տվել ճպը-ճպը, թուլքին խպում են, ասում պարդոն ես վատնել, բոզի տղա նետու աղեղով կարակել, թե նիզակ նետել, լավըտ կունեմ, 6 հոգով 60-70 հոգու դեմ կրվել են, չեն տվել պելասարը, եկել եք կալանավոր եք մարդկանց իչեց են զինատապել եք պելասար եք տվել, հիմա էլ մարդկանց ասում եք փամպուշտա վատնել, դո ձեր քարձերը ու ձեր քաձեն ու կնանիքի տարբերությունը գիտեմ քիչ է ձեր մեջ, տարի այնքան ոչերի վախտ, այնքան բաներ եք կարակել, փամփուշները տայք սահմանին, սահմանի մի հատ թուլ չեք մոտենա, արա։ Լավ չեք դուք, արա։ Ես այս զինվորականների կողքտ եմ, ես ձեզ ասում եմ, ես եթե այսօր չէ վաղասուլիս ալնելու, ու ես էլի դիմել եմ փաստաբանական համայնքին, աջակցություն եմ խնդրելու, որ անվճար ես տղեկին պաշտպանեն, ու կտենաք ինչեր ալնելու այն։ Դամ լավ չեն, արա։ Չեք կարանալու, կրվող տղուն չեք կարանալու վնասեք, նեղացնեք։ Ես քանի կենթանի եմ, ես ասում եմ իմ ընկերների անունից էլ, մենք կանգնացենք այդ տղեկի կողքը։ Դա տենամ ինչ եք անելու, արա։ Դա տենամ ինչ եք կարանալու անեք, փորձեք, փորձեք։ Ժողովուրդ ջան, ինձի կներեք, հիմա եթերը պետք է ընդհատեմ, դատը եմ գնում, էլի։ Հեսա դատը սավարտեմ, եթե մի քանի ժամից ես եթեր կմտնեմ, ավելի հետաքրքիր փաստեր կներեք, ասեմ, աստված